Սիրելի ընկեր Պողոսյան, շնորհակալություն մեզ կրթելու համար։ Աշակերտների հաջողությունը ուսուցչի լուռ հաղթանակն է։ Շնորհակալ եմ ձեզ, ընկեր Պողոսյան, մեզ տառաճանաչ դարձնելու համար։ Սիրելի ընկեր Պողոսյան, ես ձեզ մաղթում եմ առողջություն, երջանկություն, երկար տարիների, ձեզ շատ եմ սիրում։ Դուք մեր ազնվեն, համբերատար, սերմ ու բարի ուսուցիչ։ Սիրելի ուսուցիչ, շնորհակալ եմ ամեն ինչի համար, թող ձեր օրերը լի լինեն արևով ու ժպիտներով, ես ձեզ սիրում եմ։ Մեր սիրելի ընկեր Պողոսյան, ցանկանում ենք ձեզ քաջ առողջություն, որպեսզի հետագայում կարողանաք մեզ կրթել։ Ուսուցիչը մի հրաշագործ է, ով ընդունակ է երեխաներին տեղափոխել մի դարաշրջանից մյուսը։ Դուք եք ինձ համար այդ ուսուցիչը։ Ճանաչել իմաստություն և սխրատ, իմանալ սպանած հանճարով։ Շնորհակալություն, ընկեր Պողոսյան։ Ես ասպրեն եմ Վրեժ, որում եմ Վարադարի միշտատան դպրոց։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ ինձ տառերը սովորեցրեց։ Սիրելի ընկեր Պողոսյան, շնորհակալ եմ, որ դուք դպրոցում փոխարինել եք շատ մայրիկների։ Ուրախ եմ, որ դուք եք իմ ուսուցիչը։ Ողջունում ենք սրտագին, ուսուցիչ մեր թանկագին։ Դուք ժպիտ եք պարգևում ու ջերմ խոսքեր մեզ ասում։ Շնորհակալություն, ընկեր Պողոսյան, մեզ կրթելու և դաստիարակելու համար։ Շնորհակալություն, ընկեր Պողոսյան, որ ինձ սովորացրել եք կարդալ, գրել, ապրել առողջ, խաղաղ երկնքի տակ։ Իմ սիրելի ընկեր Պողոսյան, մաղթում եմ ձեզ ամենալավն ու բարին։ Սիրելի ընկեր Պողոսյան, շնորհակալ ենք, որ դուք մեզ ծանոթացրեցիք Հրաշք այբուբենարանին։ Աղջիկ եմ, բայց ճշտիկ եմ, համով հոտով մի աղջիկ եմ։ Առաջի Բ-ի սաներից եմ, ընկեր Պողոսյանի երեխաներից եմ։ Խոստանում եմ ձեզ շատ, շատ լավ սովորել։ Այսն է։ Ընկեր Պողոսյան, ուզում եմ ժպտանք և լինեք առողջ։ Ես մաղթում եմ ընկեր Պողոսյանին երկար տարիների կյանք։ Սիրելի ընկեր Պողոսյան, ցանկանում եմ ձեզ առողջություն և հաջողություն։ Շնորհակալություն մեզ տառաճանաչ դարձնելու համար։ Սիրելի ընկեր Պողոսյան ջան, ցանկանում եմ առողջություն ու երջանկություն։ Ուզում եմ, որ դուք միշտ լինեք մեր կողքին։ Իմ շատ, շատ սիրելի ընկեր Պողոսյան ջան, շնորհակալություն եմ ձեզ հայտնում ինձ գիտելիքներ փոխանցելու համար։ Սիրելի ընկեր Պողոսյան, շնորհակալություն ձեր հոգատարության, համբերության ու սիրո համար։ Ձեզ դուք ոչ միայն կարողացնում եք կարդալ ու գրել, այլ նաև եղաք իմ ընկերը ու երկրորդ ծնողը։